ներդրումները տնտեսական շրջանառության կարևորագույն ինստիտուտներն են։ Ընդհանրապես ներդրումները, ի տարբերություն գործունեության այլ տեսակների, պատկերացրեք, որ այնտեղ մեծ դու ծախսեր ես իրականացնում, ակնկալելով շահույթ դրանից հետագայում, տարիներ հետո։ Բոլոր պարագաներում ներդրումները, թե ներքին ներդրողների կտրվածքով, թե արտաքին ներդրողների կտրվածքով, ուրեմն ենթադրում են մեծ ռիսկեր։ Նման իրավիճակները միջազգային ներդրողներին մտածելու տեղիք են տալիս։ Ինչ երաշխիք կա, որ վաղը իրենց բիզնեսն էլ չի հայտնվի իշխանության թիրախում։ Սրանք քաղաքական ռիսկեր են, որոնցից ներդրողները փորձում են խուսափել։ Տնտեսագետները վստահ են՝ ցանկացած բիզնես միջամտություն, եթե այն իրականացվում է ոչ իրավական հարթությունում, կարող է երկարաժամկետ ազդեցություն թողնել պետության բիզնես միջավայրի վարկանիշի վրա։ Էդի գողությունը կբերի նրան, որ այս ներդրումների հանման կամ Հայաստանից ներդրումների հեռացման գործընթացը մի քանի անգամ կարագանա մեկ, երկրորդ հարցը նոր ներդրողներ չեն լինի, որտեղ նոր եմ կրկնում ցանկացած պահին կարող են ձեր ներդրումները գողանալ։